կապի մեջ եք Արցախի մեր գործընկերների հետ, և արդյոք Երևանը պատրաստվում է ինչ-որ կերպ օգնել Արցախի ժողովրդին դիմակայելու Ադրբեջանի հերթական հակահումանիստական այս քայլին, որը անշուշտ ուղղված է Արցախի հայաթափմանը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Տիկին Ավգարյան։ Այո, խնդրի մասին կարծում եմ բոլորս տեղյակ են, կառավարությունը նույնպես տեղյակ է, ես կապի մեջ եմ իմ գործընկերոջ հետ, այս պայդրությամբ, որպես այդպիսին աջակցության կարիք չկա, եթե անհրաժեշտություն լինի, իհարկե մենք բոլորս պատրաստական ենք մեր հայրենեկիցներին օգնելու, աջակցելու, դա այդ հարցը գտնում է նաև կառավարության ուշադրության ներքո, ակտիվ զբաղվում են նաև կառավարության մեր գործընկերները։ Առաջարկում 5000 դրամա, 6000 դրամա սննդի օգնությունից, մինչև փոքրիկ տաքացուցիչներ, էլեկտրական կամ, չգիտեմ, այլ տեխնիկական միջոցներ, որոնք աշխատելու են հոսանքով, այնտեղ իսկապես սարսափելի վիճակ է։ Պան Սիմոնյան, պան քաղաքապետ, խոսել եք այնտեղի առողջապահության նախարարի հետ, կամ, չգիտեմ, կրթական ոլորտը, պարոն Գրիգորյան, ուզում հասկանալ, մենք ինչ միջոցներ ենք ձեռնարկել, ինչ խնդիրներ կարող ենք լուծել։ Շնորհակալություն Տիկին Վարդանյան, ես ձեզ վստահեցնում եմ, այն համայնքը միշտ կանգնած է եղել Արցախի Հանրապետության թիկունքին, և ոչ միայն համայնքը, նաև պետությունը, և մենք պատրաստ ենք աջակցություն ցուցաբերել մեր գործընկերներին, այո, ինչպես նշեցիք, մեր երկրորդ մայրաքաղաքին, որպես այդպիսի են խնդիրները, որ դուք բարձրաձայնեցիք, այդպիսի խնդիրներին անկեղծ ասած ես ծանոթ չեմ, բայց առաջարկում եմ, եթե կան նմանատիպ խնդիրներ, կարող ենք քննարկել, իհարկե կարող ենք նաև արտահերթ նիստերավիրել և համապատասխան ֆինանսական միջոցներ ուղղել, որպեսզի կարողանան մեր հայրենակիցները իրենց խնդիրները լուծեն։